Georgian is cheese bushացրել 5 րոպե առաջ bushացրեցի ուղղակի լինելու է էֆիր Վատ բան չի եղել ուղղակի հրաթափ էֆիր եմ ուզում անեմ որովհետև հիմա մի քիչ է վիճակը շատ ծանր է Աստված տա ոչ մի բան չսկսի մեծ կարա ցանկացած վարկյան սկսի Ելեմ ասում Աստված տա չսկսի հիմա ես գիտեմ որ կառավարությունը բաներ անում է քայլեր անում որ առանց պատերազմի հարցեր լուծվեն չէ միջանցք տալու մասին չի խոսքը ուղղակի կառավարությունը քայլեր անում է որ Georgian մի զանգեք ինձ հիմա, ես ձեզ շատ եմ խնդրում։ Так, ուրեմն ես հիմա բան տեսա հենց նոր մի հատ Իրանից սկսեմ, մի քանի ժողովուրդ հավաքվում է մեր աղջիկներից, որ գնացել է հիմա սահմանի վրա կանգնած է, կադրեր հիմա տեսա, բուկվալ մի 20 րոպե առաջ, որ զոհվածի քույրը հիմա կանգնած են սառնամանիքի մեջ, մեր տղեկի հետ, տղամարդու նման կանգնած է։ Այդ աղջիկը հա տղեկ ջան միշտ ասել եմ ու ասում եմ մեր հայ աղջիկեք ուրիշ են մի խափնվեք այն որ հայի խոնարհության որ ասում ես մի հատ կոֆեդի սուրճ ա բերում մի հատ էսարա սենց բաներ եւ այլ դրան մի խափնվեք մեր աղջիկի գիտեմ աղջիկա այն իրանց դուխը այն իրանց ուժը ոչ ոք չունի ոնց են իրանք իրանց տղա մարդկանց կողքը կանգնում ոչ մի ազգի աղջիկեք չեն կայնում Գիտեք, ես միշտ ասել եմ, սատանից բեթար կարա լինի մենակ վիրավոր ձակի մայրը։ Այն մեր երեխեքը, որ այնտեղ վիրավորված են, զոհված են, մեր աղջիկեքը իրանց համարում են իրանց զավակներին, իրանց ձակերին։ Իրանք այն կարան անեն, որ ոչ մի սպեցնազ, ոչ մի զինվոր, ոչ մի բանը չի կարա անի։ Խոնարհվում ենք ձեր դեմ մեր աղջիկներ, դուք եք մեր ստիմուլը, դուք եք մեր դուխը, մենք գիտենք, որ դուք ամենալավն եք։ Դուք բոլորդ գիտեք, ես շատ տարիներ ապրել եմ ուրիշ երկրներում, շատ երկրներում, տեսել եմ ուրիշ աղջիկեք, թե սլավյան աղջիկեք, թե եվրոպական, թե ամերիկյան եւ այլ, գալիս եմ Հայաստան ամեն անգամ հիանում եմ, ուրիշ եք, դուք ուրիշ եք։ Բարդ ձեզ, շնորհակալ եմ։ Ուրեմն հիմա անցնենք թեմաներին, ժողովուրդ ջան, այսօրվա թեմաներին, փող հավաքելները, մոռացեք։ Հենց որ մեկը ասես փող եմ հավաքում, որ զինվորներին ես իմ ինչ 95% որ այդ մարդը խափում է։ Մի հավաքեք փող։ Մի ուղարկեք գումարը սրաներան իբր թե զինվորներին ես առնում, սվիտեր առնում եւ այլ։ Էլի կորելու է, որովհետև ուղարկում եք, չգիտեմ ում, հետո քրեական գործեր են հարուցում, ես իմ ինչ արվում։ Այդ ամեն ինչով պետք է զբաղվի պաշտպանության նախարարությունը։ Անձամբ ես մի հատ պուճուր օրինակ եմ բերում, 1000 զույգերով, մի քանի հազար զույգերով նասկի եմ ուղարկել, ընդեղել։ Այդ բանը նասկի չէր կարում տար։ Լավ 30 տարի նրանց վրա են գցում, լավ է նիգազիաները հասկացանք։ 3 տարի մինչև պատերազմ էշիականջի նստած էիք, պատերազմը եղավ կրծավ, մի տարի էլ անցավ, մինչև մեր էշիականջի նստած եք, նասկի չունի մեր զինվորը։ Բաց իստոչնիկներից եմ ասում։ 800 միլիոն մեր բանակի բյուջենա տարեկան, 800 միլիոնի մեջ չի մտնում 200,000 դոլար, որ նասկի առնվի, սաղ բանակը նասկիներով խեղտվի, ենքան նասկի լծեմ եկը։ Հա? Լավ վատնա գշպետը, ինքը իրոք վատնա, արտակ Դավթյանի փոխել է մի ժամ առաջ պտիլներ, 3 պտիլներ։ Ինքը ընդհանրապես չպետք է նշանակվեր, բայց նշանակվել է։ Լավ վատնա ինքը, լավ պնխ նախարարն է վատ, լավ են մին պնխ նախարարն է, բայց կառավարությունը ինչով է զբաղվում։
Նա չէ գնաց է արծե, մեր բանակը այդ որ այդքան ձեռ են առնում կլուբնիկի, ես դեմ չեմ այդ կլուբնիկը որ ուտեն զինվորները, բայց այդ կլուբնիկով պրծանք տղեկ։ Բա շորը, բա սապոգը, բա ակնոցները, բա կասկեքը, այդ վեդրոները, որ գլխին դրած է, դուք էդի համարում եք կասկա, հլը նրանց կասկեքը նայեք։ Ունեք մեր տղեկի գլխին ինչ է դրած։ Փող գնդապետը ինձ ցույց է տալի ֆորմեն, նորա ֆորմեն առե, ջեբերը ծակ են, դες բացվա փրտիկ ջեբերը եղած, թազա ֆորմա է ստացել։ Էլ եմ ասում եմ, լավ է 30 տարին կերան, լավ են 3 տարին էլ էշիական ջի նստած ենք, բայց պատերազմ եղավ, պատերազմից հետո ինչ եք անում։ Էլի ժողովուրդը գնելու է փող հավաքի մեր զինվորներին օգնի, բա պնեն ինչ էր անում, այդ 800 միլիոն ուր է տարեկան։ Զենք եք առե։ Ինձ հանգարց մի ասեք, էլի տենց բան, գոնե ինձ մի ասեք։ Մոռացեք գումար հավաքելը, ստիպեք պնեին, զինվորին, մատակարարի ամեն ինչով, շորով ու ամեն ինչով։ Են ամեն խալտուրշիկին, ավանտյուրիստին մի փող ուղարկեք։ Մոռացեք այդ բանը։ Ուրեմն մյուս թեման, մենք այսօր խոսացել էինք Առավոտյան Արսենի հետ, մեր ժամի տարբերությունները շատ մեծ են, որ այսօր երեկոյան մենք իրար հետ էֆիր մտնենք, կմտնենք ժողովուրդ ջան, վաղը կմտնենք մենք էֆիր, կպայմանավորվենք, կոնկրետ կմտնենք իրար հետ էֆիր Facebook-ով, այդ այն տղանա, որ սպեցնազի զորքերը անում է, естественно, ես իրանց հետ եմ, իրանք իմ հետ են, իրար հետ են գոբշեմ, այդ բանը լինելու է, ուրեմն նայեք ինչ թեմա է, այդ տղան գրում է, ինչ է գրում հայ, իրա բանը ես իմ թերթի վրա տարածեցի, որ սպեցնազի տղեքը մենակ հավաքվում են, դա լինելու է լրիվ ուրիշ ջոկատ, դա խրամատի ջոկատ չի, մի քիչ իրանց խնդիրները ուրիշ են եւ այլ, ոբշեմ հազարատ հարց կա։ Այս մոմենտին էլ հələ իրար փնովում ենք, ինձ գրում է մեկը, իբրտե ղափանից է մեկը, թե ես մտածում եմ, որ ինքը վատ մարդ է, որ դուք իրար հետ եք ձեր մեջ էլ կհիասթափեմ, աղջիկ ջան, տղա ջան, լնայի այն մարդը ինչ անում, դա դու ինչ ես անում, այն մարդը ջոկատ է հավաքում, շատ հզոր ջոկատ, մի շատ ուժեղ ջոկատ, դու Facebook-ում նստում գրում ես Սեգավնո։ Ես ուզում եմ մի հատ օրինակ բերեմ, ես իրար հետ ես կռիվանել է, սրանք նիկոլական են, սրանք հշեյական են եւ այլ, ժողովուրդ ջան։ Ես ասել եմ այդ բանը, հիմա էլ եմ ասում։ 90 թվերի պատերազմի ժամանակ, այն որ հաղթեցինք, վերցրեցինք ինչ ուզում էինք։ Մենք հայ ենք, էլի հարցերը մեր մեջ կար։ Էսի հշեից է, էսի դաշնակա, էսի ենա։ Բայց այս մասշտաբի չէր հասնում, ու խրամատի մեջ Տո ուզում է դաշնակ լինի, ուզում է այս մեկը բան լինի, աշխարհազոր է, այն մեկը երկրապայ է, այն մեկը հշեյական է եւ այլը, հարց չկար, սաղել ախպեր էինք։ Այս ինչ օրն է գցե հիմա, որ ստեղ արդեն տրակասում են այն մեջից, հասկանում եք։ Տո էսի նիկոլական է, սրա հետ չեմ, էսի սերժական է, սրա հետ չեմ, տո լավ է։ Բամ է դες։ Տերերը տով են ինձ մի հատ ասա իմանամ։ Ինձ մեկը ինչական ես։ Այսօր վաղս դիրքեր ենք բարձանալու, այս կողքս լնելու է կարող է հշեյական էլի, են մի կողքս լնի, չգիտեմ ինչական, դաշնակցական եւ այլը, թիկունքս են պայելու, սաղել ախպերներս են, պատկերացնեք ասենք, մեր նման մի հատ պուճուրիկ, ազգապուճուրիկ երկիր է, Էստոնիայի հետ կռիվներ, էստոնացիները իրար հետ բանան էին, տեսի եսին ում յանից է, իրար հետ կռվեին չգնային, կա տենց բան, ուրիշ ազգի մեջ պատկերացնեք, տենց որ իրար ուտեն, հոշոտեն։ Ես օրինակը բերեմ, մուսալերը բոլորս շատ լավ գիտենք, ոնց էին կռվում, կոկորդ կրծում, պահում էին մուսալերը, ու այդ կռվելու պատճառով, այդ կոկորդ կրծելու պատճառով օգնությունը եկավ։ Այն Ֆրանսիան ում վրա որ հիմա հույս ունենք, այդ Ֆրանսիան եկավ։ Իսկ դուք պատկերացնեք այդ մուսալերուն, որ ընդեղ մի
20% է մուսալերցի պահողները ասին արա էսի ժամանատարի յանից է սրա հետ չեմ կրվի են մեկ ասեր սենց բան կպահեն այդ մուսալերը օգնությունը կգար նույն բանն է ժողովուրդ ջան նույն բանն է հիմա մուսալեր ենք մենք 4 կողմից խփում են Իրանի բերանել փագին են Իրանը որ ասում էր պատժկական եմ եւ այլ Ռուսաստանը կարծավ Իրանի բերանը փագի ես գիտեմ ոնց փագեց Իրանի շատ բաներ խոսք տվեցին Քսելու են Ռուսաստանը քսելու է Իրանը իրենց դրա խաբար չկա լավ իշեք բարերս բայց Իրանը հիմա հավատում է բերանը փակավ 4 յանից հիմա շրջապատ մուսալեր ենք հիմա պետք է կռվենք Բրուս Բրունսկի տված կռվենք, որ այդ նույն Ֆրանսիան, պայմանական Ֆրանսիան, գա մեզ օգնության։ Ինֆորմացիայի անվտանգությունը առաջի հերթին է, էլի էշիականջի նստած են մեր ուժային կառույցները։ Երկրի մեջից տրաքացնում են երկիրը։ Էլի սուսուպուս նստած են։ Ես հիմա չգիտեմ Սիմեոն Պեգովը, ինքը շպիոն է, շպիոն չի եւ այլը։ Բայց Սիմեոն Պեգովը գնում է դիրքեր, էլի զինտեխնիկա է նկարում։ Այ մարդիկ, եթե շպիոն է, մեր քաղաքացին իրավունք չունի այդ բան անի, կստացի ես շատ եմ խնդրում։ Մոռացեք նկարելը։ Տեխնիկայի շարժում, զորքի շարժում, զորքերի դիրքեր եւ այլն մոռացեք։ Դիրքերի տղեկին եմ խնդրում, իմ աղբերներ, մոռացեք դիրքերում սելֆի անելը, հեռախոսով նկարելը իրար եւ այլը։ Դա հետո կանենք, Երևան կգանք ֆորմով, ավտոմատով եւ այլը կանենք, դիրքերում մի արեք։ Հեռախոսները բոլորի պետք է անջատած լինի։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Դուք գիտեք ինչ եմ ես անում, ինչով եմ զբաղվում, ռազմաարդյունաբերությունով։ Հեռախոսի սիազի միանգամից բիսպիլոտնիկը բռնելու է։ Մի հատ թիթիզի պատճառով սաղ ջոկատը պարկելու է։ Ուրեմն ժողովուրդ ջան ինձ զանգում են ջոկատներ, ջոկատի հրամանատարներ, որ մենք բան անենք, մենք գնանք եւ այլը, տղեկ ջան ձեր դուրը կարող է չկա շատ չնայած ում հետ ես խոսացի շատերի դուրը եկավ այդ բանը ես բացատրեցի ինչա հիմա բացատրում եմ մնացածներին տղեկ ջան մոռացեք որ կարաք ջոկատ հավաքեք ձեզ զինեն ու դուք ինքնագլուխ գնաք ու կռվեք Այս ոչ ոքից կախում չունեք, դուք ինքներդ եք հավաքվել եք, ասենք 10 հոգի, 200 հոգի հավաքվել եք, գնացել եք ինքնագլուխ կռվում եք, մոռացեք, դες բան չի լինելու։ Ով ուզում է ջոկատ հավաքի, գնում է երկրապաշտապ, Սասունի մոտ է, Ռոմիկի մոտ է, եւ այլ այնտեղ կան հրամանատարներ, գնում եք այնտեղ։ Չեք կարում ինձ զանգեք, իմ հետ կապնվեք, ես կապնվեմ երկրապայի հետ միանգամից։ Գնում եք գրանցվում եք։ Ու պետությունը ձեզ զինում է։ Կապը տալիս է, զենքը տալիս է, շորը տալիս է, ու բոլորը իրար հետ կապած եք լինում։ Ու ձեզ կոնկրետ ասում են, այս դիրքերը ձերն է, այս դիրքերը դուք եք պահում, ու դուք ներքևի հետ կապ ունեք։ Իրար հետ էլ կողքինների հետ էլ կապ ունեք։ Տենց է կռիվը լինում։ Ոչ թե ինքնագլուխ։ Հիմա ինքնագլուխ, եթե գնանք ամեն մեկը իր ջոկատ սարքի, հիմա պատկերացրեք այն հաբի վախտերը։ Մալացիայի ջոկատն է, այնտեղ Յորդմասի ջոկատն է, ստե Դաշնակի ջոկատն է, ու Նիկոլականի ջոկատը, իրար խփելու են։ Ինձ այսօր մարդ զանգեց, շատ լավ մարդ զանգեց։ Խոսեցինք էլի այդ նույն ջոկատն է ստեղծվում եւ այլ, հա, բան եղավ, որ բա ոնց անենք, մենք ենք ուզում մերով ստեղծենք, բացատրեցի ինչի չի լինի։ Այդ տղեն էլ հադրութում կրված էր։ Ասում եմ, ապեր են հադրութում, որ դու կրվել ես։ Դու ընդեղ տեսել ես, չէ՞ այդ բանը, որ թուրքը ելել է դեմները չեք իմացել, հայա թուրքա։ Թուրքը ելել է գոռացել եք հայա մի խփեք, հայը ելել է գոռացել եք թուրքա խփել եք։ Դա բարդակ է եղել, կապ չի եղել։ Այդ դրա պատճառով է եղել։ Հիմա բոլորը մի կենտրոնական կոմանդովանի ունի, այդ մեր գենշտաբը, նա մեր պաշտպանության նախարարությունը եւ բանը երկրապանա։ Երկրապայի կոմանդիրը իհարկե միշտ կապ ունի գենշտաբի հետ։ Բայց այսքան քրիտիկա անում են ՊՆ նախարարին, գենշտաբին եւ այլ, լավ նավատնա է դա, պետք է ստրուկտուրան տենց է ստեղծվում, ստրուկտուրան տենց է կառուցվում։ Բոլորս իրար հետ կապ ունենք, ունենք մի հատ կենտրոն հրամանական, որ հրաման են տալի մենք կատարում ենք։
ուրիշ ձև բարդակ ասկսելու։ Մոռացեք հիրասիդային կռիվը։ Էլ եմ ուզում կրկնեմ այս քաղաքականությունը ժողովուրդ շատ կարևոր է դրա համար կրկնում եմ։ Այսօրվա օրով Նիկոլա Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ով ուզում ալնի, այսօրվա օրով Հայաստանի սահմանի ներսում չենք ման գալի թշնամի։ Դու գիտեք ես Քոչարյանին ատում եմ։ Դու գիտեք եթե ես հանգարց լինեի այսօրվա կառավարությունում Քոչարյանը փտելու էր Բերդում։ Բայց այսօրվա օրով ես ման չեմ գալի ով է մեղավոր եւ այլը։ Ես գիտեմ ով է մեղավոր, բայց այսօրվա օրով էդի ման չեն գալի, իրար չեն կպնում։ Ահռելի պրոբլեմի դեմ են կանգնած, ահռելի ուժի դեմ են կանգնած։ Մոռացեք, որ Նիկոլը հող է տալի, այդ բանը չկա, Նիկոլին այդքան քրիտիկա եմ անում, բայց հողը չի տալի, բայց այնց ուժ ադեմներս կայնած, որ եթե Աստված չանի սկսեց, ահավոր է սկսելու, այս անգամ ահավոր է սկսելու։ Ես ասեց են մուսալերի նման, որ կանգնենք իրար կողք, այն բոյետանք բրգությունը կգա, իրար ուտենք չի նելու բրգություն, մոռացեք։ Իրար կողք հիմա կանգնած ենք, բոլորս ցանկացած հայի մախպենն է։ Ցանկացած հայի ցավը տանեմ, որը դավաճան չի իհարկե։ Իրար կողք ենք տղեկ, մոռացեք Հայաստանի ներսում թշնամի մանգալ է, թշնամին Հայաստանից դուրս է։ Ուրեմն այսօր բանում Երևանում էր ապրում էր Էպոնիում հատկապես տեսավ այդ ռուսական ինքնաթիռները շոուն արեցին ռուսկի վիծիզը եկան այն ցիրկավոյ բաները որ շոու արեցին ոնց են թռնում եւ այլը հետո դրա կոմանդիրը խոսած որ մենք պատրաստ ենք ցանկացած հրամանի ելը դրանց նայեք նա մի հատ ասեիր հրամանը որն է եթե դու մեր սայուզնիկն ես դու պետք է ասեիր Հայաստանի սահմանները մենք պատրաստ ենք պայելու Հայաստանի սահմանները պայելու ենք այդպես պետք է լինեն բառերը Այս ռուսական հերոստատեսությունով այսօրվա օրով գնում է տոտալնի հարված բանին Հայաստանին։ Բար է ստրատեգիչկի սայոզնիկ, ՕԴԿԲ եւ այլը։ Հիմա էլ արդեն ուրիշ պայմաններ են դնում։ Կլնեք Ռուսաստանին կմիանաք, այդ դեպքում մենք կպաշտպանենք ձեզ։ Ականջներդ կտենաք այդ բանը չեք տենա։ Դուք չկայեք, մենք կայենք, դուք չեք լինելու, մենք լինելու ենք։ Պատմությունը այդ գիտի։ Անես երկիրներ չկան, մենք կանք։ Մեզ ելի դրա տեղն էին դնում, որ հեսա մեզ ոչնչացնելու են, չկա տենց բան։ Դուք ոչնչանալու եք, մենք լնելու ենք։ Էլի տենց էշիականջին քնեք։ Գնացեք Թուրքիային բան արեք, հիմա Թուրքիան է ձեր սայուզնիկը, Ադրբեջանն է, գնացեք։ Մենք լնելու ենք։ Ժողովուրդ ջան, ուրեմն կրկնում եմ Գումար հավաքելը մոռացեք։ Այն որ մեկը ասում է գումար եմ հավաքում հեսա զինվորներին կամ վիրավորին կամ չգիտեմ ինչին, մոռացեք այդ բանը հանգարց չանեք։ Հետո ինձ չգրեք բողոքեք, որ պարոն Ամատունի սենց բան է ուղարկել կամ այս զինվորին է օգնել կամ նասկի ուղարկել տեղ չի ասել։ Չի ասնելու, զգուշացնում եմ, չէ հավաքեք գումար չուղարկեք։ Դա պնեի խնդիրն է, պնեն պետք է անի։ Մենք սաղ ավանտյուրիստները իմ դեմ են ելնելու։ Խես տես բան ասում, լավ եմ անում։ Օրա հեռադիտակները։ Հիմա ես ջոկատներին ասեցի, կապելնելու է, սաղի ձեռը ռացիալնելու է։ Այն ջոկատները, որի մենք կապնվել են, ես անձամբ եմ տալու։ Բայց այնքան ռացիա են կրվի վաղ, որ մտավ Հայաստան, Հայաստանը մի հատ ռացիայի երկիր է։ Պնեն ես այդ հարցերը կտամ, հլը Աստված չանի պնեն ասի ռացիա չունեմ։ Գլխավոր դատախազությամբ զբաղվելու եմ այդ հարցով։ Նա տենամ այդ ռացիաները ինչ եղան։ Հայաստանում գիտեք ինչ հնարավորություն կա, ինչ բրանժիլետներ կարան ստեղծվեն այսօրվա օրով։ Ես այդ մարդուն անձամբ եմ ճանաչում։ Այս շիականջին քնած եք, որ ինչ։ Լավ, հասկացանք 30 տարի իրոք նրանք թալանում են, հասկացանք, իհարկե, համաձայն եմ հետներդ։ Դա հիմա ինչ է կատարվում։ Պոպուլիզմից բացի ինչ է կատարվում։ Նրանք ինադու են արում խմում, դու էլ չեմ ուզում կոպտեմ։ Իմ երկրի այսօրվա օրով այս ծանր վիճակին դու երկրի ղեկավարը չեմ կոպտում, դեռ չեմ կոպտում։ Զբաղվեք գործերով։
Հենց հիմա հետաքրքրվեք, ռացիաները կան, շորը կա, սապուկը կա, տակ շորը կա սալդատի։ Բանա ուղարկի կամիսյաներ, բոլոր տեղերը ուղարկի կամիսյաներ։ Հələ մի տեղից ասեմ, որ սապուկ չկա, կամ մի տեղից ասեմ, տակ կրասկի չկա։ Շնորհակալություն ձեզ ժողովուրդ ջան, այսօր կարճ էր էֆիրը, ուղղակի ուզում էի ասեի ձեզ, հիմա շատ վտանգավոր ժամանակ է, ամեն ինչ կարա սկսի ամեն վարքյանին, բայց մենք մեծ հույս ունենք, որ կարանք խուսափենք այդ բանը չստացվի, այդ բանը չլինի։ Հույս ունենք, որտեղ կկարողանանք խաղաղությունով, մեր սահմանները պահելով խաղաղությունով, այդ ամեն ինչ անենք։ Եթե չէ, ուրեմն կռիվ սկսելու, որը Հայաստանը դեռ չի տեսել։ Մի զինվորի նման բոլորս աղջիկա տղա տարբերություն չկա։ Կանգնում ենք ու գնում ենք։ Մի հատ էլ հարց, մոռացել էի ես այդ հարցն էլ ասեմ, ժողովուրդ ջան, ուրեմն ես վերջերս մի քանի անգամ թե ՊՆ-ից այդ բառերը ասվեց, թե վարչապետը ասեց այդ բառերը, որ մեր բանակը կամաց դառնալու է պրոֆեսիոնալ բանակ։ Մոռացեք այդ բանը։ Ժողովուրդը շատ քիչ է ու պրոֆեսիոնալ բանակով մենք երկիր չենք պահի։ Մենք պետք է լինենք Իսրայելի նման։ Տղամարդիկ ծառայում են 3 տարի, աղջիկները ծառայում են մի տարի ու դրա հետ պրոֆեսիոնալ բանակա, իրար հետ։ Այդ դեպքում բանակը ուժեղ է լինում։ Պրոֆեսիոնալ բանակը նա ես չխորանամ, էլի ես տեսել եմ մեր կոնտրակտինգները ինչ եղավ, ոնց եղավ։ Եթե այդ բարդակը պետք է լինի պրոֆեսիոնալ բանակի վրա հույս մի դիր։ Պետք է լինի ամեն համ մյուսը։ Փոքր երկիր ենք, հզոր թշնամիներ ունենք, դրա համար մեր բանակը պետք է լինի մեծ, այն Գեղարքունիքում, հա ոնց որ են, ամենամեծ խաչն է դրվելու, ինչքան փող է գնացել այդ խաչին։ Մոռացեք այդ խաչերը դնել է, սաղ տեղերը խաչեր տնկելը։ Բոլոր գումարը հիմա պետք է գնա զինվել։ Զեն գնել ռազմաարդյունաբերություն, վերջ։ Այդ դեպքում մենք հզոր կլինենք։ Ու մոռացեք ռուսը թույլ է տալի, թե թույլ չի տալի։ Ես շատ բան գիտեմ։ Ինչքան բան է ռուսը տապալել, որ թույլ չի տվել Հայաստանում ստեղծվի, արտադրվի եւ այլն։ Առնվի անգամ թույլ չտվեց։ Մոռացեք այդ բանը։ Գագաթնակետին է ասել։ Արդեն Հայաստանի սահմաններին են եկել։ Արագ տեմպերով 24 ժամ օրվա մեջ, ոնց որ ես եմ հիմա աշխատում։ Բանը պետք է տենց աշխատի։ Սկսում ենք ամեն ինչով զբաղվելը։ Ամեն ինչը կներվի ձեզ, ամեն ինչը ձեզ կներեն, եթե հիմա ճիշտ վարվեք, կարանակ պահեք։ Շնորհակալություն ժողովուրդ ջան, ես շատ հնարավոր է վաղը Արսենի հետ կմտնեմ էֆիր, Սպեցնազի Արսենի հետ, որ ջոկատը ստեղծվում է ու իր հետ կզորուցենք, շատ բաներ խոսենք, իմանանք։ Շնորհակալություն, տեսին ձեզ, բոլորից սիրում եմ։ Լավ եղեք, հպարտ եղեք, դուք հայ եք։ Տեսին։